պետության միտված տարի էր սեփական ձեռքերը ազատելու և որոշակի ֆինանսական անկախություն ձեռք բերելու տարի էր, այսինքն դրան էին միտված մեր բոլոր քայլերը, որպեսզի մենք տեղական ինքնակառավարման բյուջետային քաղաքականությանը վարելիս միշտ չունենանք դոտացիոն, միշտ չունենանք խնդրահույի ինչ-որ դեր, այլ մեր սեփական միջոցների հավաքագրման, մեր միջոցների տնտեսման և ընդհանրապես մեր կառավարման ճիշտ մոդելի ընդրության հարցով կարողանանք նաև որոշակի ֆինանսական անկախություն ձեռք բերենք, որովհետև կառավարության վերցրած քաղաքականությունից մեզ ի հայտ դարավ, հայտնի դարձավ, որ այլևս դոտացիոն և այդ մանավանդ աշխատավարձերի գծով այդ օգնությունները չեն լինելու, որովհետև կառավարության բոլոր քայլերը նաև միտված էին տեղական ինքնակառավարման մարմիններում աշխատանքի ու կառավարման մոդելի ճիշտ ընդրությանը և որոշակիորեն դա մեզ մոտ ստացվեց, եթե նախորդ տարիների բյուջեները մենք ուսումնասիրենք, մանավանդ որ հանգալ 2017 թվականին մենք մեծ առումով կարողա գրեթե կեսը առաջնորդվել ենք 2016 թվականի բյուջեի ընդառաջ հնարավորությունները, որովհետև մենք նոր բյուջե չէինք հաստատել հայտնի պատճառներով և մենք ստիպված ենք նաև մեր և վարչական և մնացած բոլոր ծախսերն ու ակնկալիքները ձևավորել նախորդ տարվա բյուջեի շրջանակներում, թե որքանով դա մեզ ստացվեց, դրա մասին կարող են խոսել թվերը, որքանով ստացվեց դրա մասին նույնպես կարող են խոսել թվերը, ամեն դեպքում մենք պետությունից խնդրանքով, պետությանը խնդրանքով չդիմեցինք մեզ դոտացիա տրամադրելու, որովհետև իսկ զբանը գիտենք, որ այդ դոտացիան չի տրամադրելու և մենք այս ֆինանսական տարի մուտք ենք գործել բավականին թեթև ֆինանսական բեռով և մինչև երևի երկրորդ երամցյակի վերջը մենք կաշխատենք մեր բոլոր ֆինանսական պարտավորությունները կապված առաջին աշխատավարձի պարտքերի հետ փակենք սեփական միջոցներով, իսկ հետագայում արդեն ինչքան որ մենք աչք ունենանք և մեր սեփական եկամուտների հավաքագրման ուղղությամբ և ընդհանրապես պետությունից ստացվող սուբսիդիաների ուղղությամբ մենք դա կօգտագործենք քաղաքում զանազան փոփոխությունների, կապիտալ փոփոխությունների, շինարարությունների համար։ Հիմա թվային տարբերակով մենք միացնենք մեր հաշվետվությունը, թվեր կան, որոնք վրա արժե ֆիքսել, որովհետև չնայած, որ երկրում տնտեսական վիճակը շատ կայուն չէր, չնայած նրան, որ Վանաձոր քաղաքը մեծ առումով տնտեսական ու զգիշ տեսակայնության գոտի չի, այնուամենայնիվ մենք նախորդ տարվա մեր դրած պարտավորությունները դերմիմանել ավելի մեծ ստացած կարողացել ենք կատարել և հաջողական բյուջեին ունեցել որոշակի առումով, դրա համար կարծում եմ այդ այն բոլոր գործողություններ, համալի գործողությունները, որոնք ուղված էին մեր վարչարարությանը, վարչարարության մեր գործողություններին, տնտեսություններին և ընդհանրապես հավաքագրումներին, դրանք որոշակիորեն իրենց արդյունքը տվել են, ինչը կարծում եմ այս տարի ևս մենք կարողանանք այդ համատեղ ուժերով, բոլորիս համատեղ առաջարկություններով, ճիշտ տնտեսական ծախսային քաղաքականություն վարելու միջոցով մենք կարողանանք հասնել առավել մեծ արդյունքների, ինչը մենք ակնկալել ենք նաև մեր բյուջեով, այս տարի մենք մոտավորապես 30-ից ավել տոկոս ֆինանսական աճենք նախատեսում բյուջետային, ինչը կարծում եմ տարեվերջին մենք բոլորիս համատեղ ջանքերով ուժերով կարողանանք։ Շնորհակալություն, այսօր երևի